Բարև ձեզ սիրելի ուսանողներ, գտնվում եք մասնագիտության ձեռքբերման ճանապարհին և եկեք չմոռանանք նաև կարիերայի ճիշտ պլանավորման մասին։ Այս անգամ կցանկանամ խոսել մի հետաքրքիր թեմայի շուրջ, որի մասին վստահ եմ, որ բոլորդ էլ ինչ-որ չափով քաջատեղյակ եք։ Կխոսեմ հաջողակ բիզնեսի և տարաբնույթ աշխատանքների կազմակերպման հմտություններ թեմայի շուրջ, և այս թեմայի շրջանակներում կխոսենք ձեռնարկատիրության վերաբերյալ, ձեռնարկատիրությունը որպես կարիերայի այլընտրանք, խոսենք ձեռներեցի հատկանիշներից, ձեռներեց վարքագծից և կխոսենք սեփական գործի հիմնում, գործարար գաղափարի ընտրություն և բիզնես պլանավորում թեմաների վերաբերյալ։ Վստահ եմ, որ գիտեք, որ ձեռնարկատիրության ոլորտը շատ բազմազան է, սկսած գյուղատնտեսությունից մինչև արտադրություն և այլն։ Այս ոլորտն ունի մի շարք առավելություններ, օրինակ դուք ունեք ազատություն ձեր սեփական գաղափարն իրագործելու համար, կամ ունեք ազատություն ձեր աշխատանքային ժամերի ընտրության համար։ Միևնույն ժամանակ այս ոլորտը ունի նաև դժվարություններ, օրինակ ռիսկը կամ անորոշությամբ պայմանավորված մշտական սթրեսը։ Ինչպես ցանկացած զբաղմունքի համար, այնպես էլ ձեռնարկատիրության համար դուք պետք է ունենաք գիտելիքներ, կարողություններ, հմտություններ և հատկանիշներ, որոնց միջոցով դուք կարող եք հասնել հաջողության։ Բայց բացի գիտելիքներից և հմտություններից, հաջողության կարևորագույն գործոններից մեկն էլ բիզնես ճիշտ պլանավորումն է։ Գրագետ բիզնես վարելու դեպքում դուք կնվազեցնեք ռիսկը։ Հայերենում օգտագործվում է երկու հասկացություն՝ ձեռներեցություն և ձեռնարկատիրություն։ Ձեռներեցությունը անձի կարողությունն է, իսկ ձեռնարկատիրությունը տնտեսական գործունեություն։ Եթե որոշել եք լինել ձեռնարկատեր, ապա կա մի խումբ հատկանիշներ և հմտություններ, որոնց տիրապետումը ձեզ կդարձնի ավելի մրցունակ և հաջողակ։ Հիմա խոսենք ձեռներեցության մասին որպես անձնային հատկանիշ և հմտությունների համախումբ, որի միջոցով ձեռներեց անձն ավելի արդյունավետ վարքագիծ է ցուցաբերում տանը, աշխատավայրում, հասարակության մեջ և իհարկե ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելիս։ Ձեռներեց անձի վարքագիծը կարևորում է նաև գործատուն իր աշխատակիցներին ընտրելիս։ Այժմ ես կխոսեմ մի քանի հմտությունների մասին, որոնց տիրապետումը ձեզ կդարձնի ձեռներեց և կօգնի հաջողության հասնել կյանքի տարբեր բնագավառներում։ Առաջին հատկանիշը, որի մասին ես կցանկանամ խոսել, դա նախաձեռնողականությունն է։ Կա մի արտահայտություն՝ նստել թախտին, սպասել բախտին։ Այս արտահայտությունը վաղուց այլևս չի գործում։ Եթե ցանկանում եք հասնել հաջողության, եղեք նախաձեռնող։ Ցուցաբերեք նախաձեռնողականություն ամենուր, տանը, եթե սոված եք, մի սպասեք, որ մայրիկը ուտելիքը բերի, գնացեք խոհանոց և ինքներդ լուծեք ձեր սնվելու խնդիրը, կամ օրինակ ուսման մեջ, եթե ձեզ որևէ թեմա հետաքրքրում է, մի սպասեք, որ ուսումնական պլանով այդ թեման գա, գնացեք և փնտրեք և գտեք ձեր ուսումնառության նյութը, և այդպես շարունակ։ Հաջորդը դա նպատակ դնելու և նպատակներին հասնելու կարողությունն է։ Հաջողակ մարդիկ հենց դրանով էլ տարբերվում են մյուսներից, որ մշտապես իրենց առջև նպատակ են դնում և փորձում են հասնել նպատակներին։ Նպատակը գրեք, քանի որ չգրված նպատակը գրեթե հավասար է նպատակ չունենալուն։ Ձեզ համար առաջարկում եմ մի հետաքրքիր տարբերակ։ Վերցրեք թուղթ և թղթի վրա նկարեք ձեր ափը, կամ օրինակ աստղիկ, և մեջտեղի հատվածում գրեք ձեր նպատակը և նպատակին հասնելու համար անհրաժեշտ քայլերը և տեղադրեք ձեր աչքին տեսանելի վայրում։ Ձեր նպատակը փորձեք սահմանել ավելի հստակ և իրատեսական։ Նպատակը պետք է լինի չափելի, այսինքն ցանկացած ժամանակ դուք պետք է կարողանաք չափել ձեր նպատակը։ Եվ ամենակարևորը, նպատակը պետք է ունենա իրականացման ժամկետ։ Փորձեք հետևողական լինել նպատակին, որովհետև եթե դուք չեք կարողանում հետևել փոքրիկ նպատակին, ապա մեծ նպատակին հետևելը ավելի դժվար կլինի։ Հաջորդը դա ստեղծագործ մտածողությունն է։ Ցանկացած խնդրի շուրջ մի սահմանափակվեք ստանդարտ լուծումներով, այլ փորձեք ստեղծագործ մոտեցում ցուցաբերել, և ինքներդ էլ կզգաք, թե ինչքան նոր հնարավորություններ կբացվեն ձեր առջև։ Հիմա ես ձեզ կասեմ ստեղծագործ մտածողության զարգացման մի քանի հնարքներ։ Օրինակ վերցրեք կամ մտապահեք մի որևէ պարզ սիր, օրինակ բաժակ կամ գրիչ, և փորձեք նրա օգտագործման հնարավորինս պարզ տարբերակներ գտնել։ Օրինակ բաժակի միջոցով կարելի է աշտարակ կառուցել, կամ բաժակի միջոցով կարելի է նվագել, կամ օրինակ բաժակը կարելի է օգտագործել որպես ծաղկաման ծաղիկների համար։ Նմանատիպ վարժություններն օգնում են մեր ուղեղին ազատվել կապանքներից։ Հաջորդ հմտությունը դա պատասխանատվության ընդունումն է։ Շատ մարդիկ մշտապես խուսափում են պատասխանատվությունից։ Բերեմ մի պարզ օրինակ։
Դասից ուշացա, քանի որ տրանսպորտ չկար, կամ տնային աշխատանքս չիրականացրեցի, քանի որ հոսանքն անջատել էին։ Ձեր այս սովորությունը գնալով խորանում է, եւ հետո երբ որ մեծանաք կասեք, ես ոչ մի բանի չկարողացա հասնել, քանի որ իմ բախտը երբեք չի բերել։ Սրա փոխարեն առաջարկում եմ ավելի ձեռներես մոտեցում, այն է, իմ բոլոր արդյունքների համար ես եմ պատասխանատու, իմ ցանկացած հաջողություն կամ ձախողում կախված է ինձանից, եւ ես եմ տնօրինում իմ ճակատագիրը։ Հենց այսօրվանից դադարեք արդարանալ եւ փորձեք տնօրինել ձեր գործողությունները եւ կյանքը։ Անցնենք հաջորդ հմտությանը, դա լսելու ունակությունն է։ Փոքրուց մեզ սովորեցնում են խոսել, դպրոցում սովորեցնում են նաեւ կարդալ, բայց ոչ մեկ չի սովորեցնում մեզ լսել։ Լսելը ոչ միայն ֆիզիոլոգիական ունակություն է, այլև կարևոր հմտություն։ Ձեռներես լինելու հաջորդ հմտությունը դա համոզելու ունակությունն է։ Դուք կարող եք շատ գաղափարներ ունենալ, բայց չկարողանալ իրագործել այն, որովհետև չունեք համոզելու ունակություն եւ չեք կարող համախոհներ հավաքել։ Համոզելու ունակությունը այլ կերպ անվանում են գաղափարը վաճառելու հմտություն։ Հաջորդ հմտությունը, որի մասին ես կցանկանամ խոսել, դա կապերի ստեղծումն է։ Կապերի ստեղծումը այլ կերպ անվանում են սոցիալական կապիտալ։ Շատ հաճախ ձեր ունեցած մեկ ծանոթ կարող է ձեր առջև բազում դռներ բացել։ Կապերի ստեղծումը ոչ միայն հմտություն է, նաև աշխատանք, որը բազում ջանքեր է պահանջում։ Եվ վերջին հմտությունը, որի մասին ես կցանկանամ խոսել, դա ժամանակի կառավարումն է։ Շատ կարևոր է, որպեսզի դուք կարողանաք տարանջատել առաջադրանքները ըստ անհրաժեշտության եւ հրատապության, չմոռանալով ժամանակ հատկացնել այն խնդիրների մասին, որոնք միգուցե այս պահին հրատապ չեն, բայց խիստ կարևոր են ձեր ինքնազարգացման համար։ Եվ այսպես այս 8 հմտությունների տիրապետումը ձեզ կդարձնի ձեռներես եւ կօգնի հաջողության հասնել կյանքի տարբեր բնագավառներում։ Սիրելի ուսանողներ, գիտելիքներից եւ հմտություններից բացի ձեռնարկատիրական հաջողության կարևորագույն գործոններից մեկն է բիզնես ճիշտ պլանավորումն է։ Սեփական գործի հիմնումը սկսում է բիզնես գաղափարի ընտրությունից։ Ձեր նախասիրությունները, ուժեղ կողմերը եւ այլն կարող են հիմք հանդիսանալ, որպեսզի դուք ընտրեք այնպիսի գործարար գաղափար, որն ավելի մոտ կլինի ձեր էությանը։ Միևնույն ժամանակ գործարար գաղափարը ոչ միայն պետք է մոտ լինի ձեր էությանը, այլև իրատեսական եւ շահութաբեր։ Գործարար գաղափարի գնահատման մի քանի չափանիշներ կան, որոնց միջոցով դուք կարող եք գնահատել գաղափարը նախքան ընտրություն կատարելը եւ որոնք կօգնեն ձեզ զերծ մնալ ոչ իրատեսական գաղափարներից։ Գործարար գաղափարի գնահատման առաջին չափանիշը դա շուկան է, շուկայի առկայությունը։ Ձեր ընտրած ապրանքը կամ ծառայությունը պետք է ունենա շուկա։ Ձեզ հարց տվեք, արդյոք կա բավականաչափ հաճախորդներ կամ ինչ մրցակիցներ ունեք։ Հաջորդը դա հումքի առկայությունն է, այսինքն ինչ հումք է անհրաժեշտ, որքան կարժենա եւ արդյոք կա ձեր քաղաքում կամ տարածաշրջանում։ Հաջորդ չափանիշը դա տեխնոլոգիան է, տեխնոլոգիայի առկայությունը։ Այստեղ պետք է ուշադրություն դարձնեք երկու գործոնի վրա։ Առաջինը արդյոք ունեք անհրաժեշտ տեխնոլոգիական գիտելիքներ եւ երկրորդը ապրանքն արտադրելու համար ինչ տեխնիկա է անհրաժեշտ, որտեղից կարող եք այն ձեռք բերել եւ իհարկե ինչքան կարժենա։ Գործարար գաղափարի գնահատման հաջորդ չափանիշը դա աշխատուժն է։ Այստեղ պետք է ուշադրություն դարձնեք հետեւյալ գործոնների վրա։ Ինչ աշխատուժի կարիք ունեք, արդյոք կա աշխատուժ թե ոչ եւ ինչքան կարժենա, այսինքն աշխատավարձը ինչքան կլինի։ Հաջորդը դա իրականացման դյուրինությունն է, այսինքն ձեր գործարար գաղափարն ինչքանով է հեշտ իրագործել։ Բայց հիշեք, որ հեշտ իրագործվող գաղափարը նաև հեշտ է կրկնօրինակել եւ կրկնօրինակման հավանականությունն ավելի մեծ է։ Հաջորդ չափանիշը դա հեռանկարությունն է, այսինքն ձեր գործարար գաղափարը որքանով է հեռանկարային եւ որքանով կարող է զարգանալ։ Հաջորդը դա ռիսկայնությունն է, այսինքն ձեր գործարար գաղափարը որքանով է ռիսկային։ Դուք պետք է նախապես գնահատեք ռիսկը եւ որոշում կայացնեք։ Եվ վերջին չափանիշը դա շահութաբերությունն է, այսինքն արդյոք ձեր ապրանքի վրա կատարված ծախսերը ավելի քիչ են, քան շուկայական գինը, շուկայի գինը։ Եվ ի վերջո, եթե բիզնես գաղափարը շահութաբեր չէ, ապա այն դժվար է բիզնես գաղափար անվանել։ Եվ այսպես ամփոփելով
Այսուտ չափանիշների միջոցով դուք կարող եք գնահատել ձեր բիզնես գաղափարը օբյեկտիվ եւ ընտրել իրատեսական եւ շահութաբեր գաղափար ձեր գործը հիմնելու համար։ Ենթադրենք ընտրեցիք ձեր բիզնես գաղափարը եւ բիզնես գաղափարի ընտրությունից հետո պետք է նաեւ կարողանաք այն ճիշտ պլանավորել։ Այլ կերպ ասված, պետք է ունենաք բիզնես պլան, որը պետք է պարունակի ձեր բիզնեսի կառավարման հետ կապված բոլոր հարցերի պատասխանները։ Օրինակ, ովքեր են լինելու ձեր հաճախորդները, ինչպես եք ապրանքները շուկա հասցնելու, ինչպես եք դիմակայելու մրցակիցներին եւ որքան է լինելու ձեր վաճառքի ծավալը եւ այլն։ Եկեք ամփոփենք այսօրվա թեման։ Այսօր խոսեցինք ձեր նախատիպության մասին։ Ձեր նախատիպությունը որպես կարիերայի այլընտրանք, ծանոթացանք ձեր ներեցի հատկանիշներին, ձեր ներեց վարքագծին, խոսեցինք բիզնես գաղափարի ընտրության, բիզնես պլանավորման վերաբերյալ։ Սիրելի ուսանողների, վերջո կարիերայի ուղղության ընտրությունը ձերն է։ Այսօր այսքանը, շնորհակալություն։